հաջորդ հարցը ժողովուրդ լրագրել։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, էլի ուզում եմ իրավական հարց բարձրացնել եւ փաստերի հսկայական խցով եմ ներկայացել։ Ուզում եմ նախ ներկայացնել ձեզ փաստերը ու համապատասխան հարցադրում։ Ինձ մի ներկայացրեք, ուղարկեք իրավապահ մարմինը։ Ուղարկում ենք ըստ էության։ Շատ լավ։ Շատ բարի, կհնչեցնեմ հարցս։ Այս անգամ էլ ձեր բառերով ասած պոզով ու պոչով մեծ կենդանու կոռուպցիայի մասին է հարցս։ Պարոն Փաշինյան, դուք մերժեցիք խնամի բարեկամ սկզբունքով պաշտոնների նշանակվելը եւ պետության հաշվին հարստանալը։ Հիմա ձեր թիմակիցները անում են ճիշտ հակառակը։ Խոսքը ՔՊ խմբակցության ղեկավարի մասին է։ Նրա կինը Հայփոստի շարքային աշխատակցից դարձավ տնօրեն եւ ձեզանից կրկնակի բարձր աշխատավարձ է ստանում՝ մոտ 3 միլիոն։ Բացի այդ, Հայկ Կոնջորյանը խարդախության գործով անցած իր եղբոր հետ այնպես է դասավորել գործերը, որ առինջում կառուցապատողի հայտարարած գնից էժան 1 քառակուսի մետրը ընդամենը 300 հազար դրամով, վաճառքի գինը 420 հազար դրամ է, առանձնատուն է գնել։ Նույն կառուցապատողից բնակարան է գնել նաև Հայկ Կոնջորյանի մայրը և քույրը։ Այդ ընկերության տնօրենը եղել է Կոնջորյանի եղբայրը։ Հետք լրատվականը բացահայտեց, որ նրանք էժան են ձևակերպել տունը, որպեսզի եկամտահարկից օգտվեն։ Այստեղ այն մեծ կենդանին չկա։ Երկրորդ դրվագը։ Ժողովուրդ օրաթերթը փետրվարի 19-ին բացահայտեց, որ Հայկ Կոնջորյանի եղբայրը վարորդական իրավունքից զրկված լինելով մեքենա է վարել, նրան տուգանել են։ Բայց որպեսզի նախկինում դատապարտված լինելը խիստ պատժի չսահմանի, գործում հայտնվել է ենթադրյալ կեղծ տեղեկանքը, որ Կոնջորյանը խիստ պատիժ չկրի։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պնդում է, թե նման տեղեկանք Քննչական կոմիտեն չի տվել, Քննչական կոմիտեն հայտարարում է, որ ստացել է ՆԳՆ համակարգից։ Եվ հիմա հարց է առաջանում. արդյոք իշխանական խմբակցության ղեկավարն իր եղբորը խիստ պատասխանատվությունից ազատելու համար օգտագործել է իր դիրքը կամ չի օգտագործել։ Էլի նույն ձևաչափով, պարոն վարչապետ, բարձրաձայնում եմ հարցը, որ իրավապահները գործընթաց սկսեն առանց քաղաքական կաշկանդվածությամբ, քանի որ գիտենք, խոսքը վերաբերում է ՔՊ խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին։ Կհրահանգեք ձեր ձևով, պարոն վարչապետ, չկաշկանդվեն և զբաղվեն Կոնջորյանի ընտանիքով։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները ունեն օրենքով սահմանված պարտավորություններ և պարտավոր են կատարել իրենց պարտավորությունները, բայց ես էլի եմ ասում, մենք չունենք պարտավորություն ձեր ասածները ընդունել հալած յուղի տեղ, որովհետև հիմա այդ բնակարանների թեման ես մի անգամ ասացի, հետո ինչ որ մի ժամանակ լռություն էր, հարգելի լրագրողներ, որ հիմա իմանանք ձեզնից, փորձենք պարզել ձեզնից ով է բնակարան գնել և ինչ գնով, կարող է պարզվի, եկեք այդ նույն սկզբունքը կիրառենք։ Հայաստանում հարյուրավոր ընդդիմադիր գործիչներ և լրագրողներ բնակարաններ են ձեռք բերել։ Մի րոպե, մի րոպե, մի ընդհատեք, մի ընդհատեք։ Շատ լավ, եթե ուզում եք, ինքնահայտարարագրեք, ինչի՞ չեք հայտարարում, ով ինչ գնով է բնակարան ձեռք բերել, որ մենք էլ մի հատ հələ կարողանանք համեմատել ձեր ասած գինը և իրականությունը համապատասխանում է իրան։ Այդ նույն միկրոֆոնի տակ կարելի է կանգնել և ձեր թերթի խմբագրի մասին տասնյակ էջերով նմանատիպ ճառեր կարդալ։ Բա որ մի հատ իրավապահ մարմինը փորձի դրանցից մեկով զբաղվել, ի՞նչ եք ասելու, ասելու եք, վայ, քաղաքական հետապնդում և այլն և այդպես շարունակ։ Այսինքն դուք այս ամբիոնը օգտագործում եք, Հայաստանում հաստատված խոսքի ազատությունը օգտագործում եք մարդկանց հասցեին ուղղակի մերկապարանոց մեղադրանքներ շպրտելու, այդ պրինտ արած թղթե, այդ փաստերը դուք եք գրել, դուք եք, մի րոպե, լսեք, ինչ տարբերություն ձեր Հետքի և Ազատություն ռադիոկայանի միջև, ես ոչ մի տարբերություն չեմ տեսնում։ Եվ ասենք, ենթադրենք բանի, մյուս ռադիոկայանը ոնց էր, ռուսական ռադիո։ Սպուտնիկի ու Ազատության ռադիոկայանի միջև ոչ մի տարբերություն ես չեմ տեսնում։ Եվ ձեր և Հետքի միջև էլ ոչ մի տարբերություն չեմ տեսնում։ Էլ չեմ ասում, որ էլի ասում եք Հայփոստի աշխատող, Հայփոստի աշխատող։ Մարդը աշխատել է Հայփոստում, կարիերային առաջընթաց ա ունեցել։ Այսինքն ինքը աշխատում էր, մի հատ ուրիշ տեղ բերեցին այդտեղ։ Իսկ ինչի՞ ինքը չի կարող աշխատել։ Ինքը եկել աշխատավարձը բարձրացրել է, թե վերջին 10 տարում այդ նույն աշխատավարձն է։ Այսինքն այս հարցեր են, որոնց պետք է անդրադարձ ունենանք, թե չպետք է անդրադարձ ունենանք։ Բա այդքան ուրիշների աշխատավարձերով հետաքրքրվում եք, ձեր աշխատավարձերով ինչի՞ չեք հետաքրքրվում։ Ձեր աշխատավարձը ինչքանն է, ինչքանն է հայտարարագրվում եւ ինչքանը չի հայտարարագրվում։ Այս որ գալիս եք միկրոֆոնների տակ կանգնում, ինչ դուք հանրային բան եք անում, մարդկանց տեղեկատվություն կամ ապա տեղեկատվություն եք տալիս։ Գալիս միկրոֆոնների տակ կանգնում եք, հրեշտակի թևերը բացում ու սկսում գետնից բարձրանալ։ Այսինքն դա ինչ եք ուզում ապացուցեք։ Ուղարկեք այդ փաթեթը մնացած տոննաներով մակուլատուրան ուղարկեք իրավապահ մարմիններին։ Վարչապետը ոչ քննիչ է, ոչ հետաքննիչ է։ Վարչապետը ասում է՝ իրավապահ մարմինները ունեն օրենքով սահմանված պարտավորություններ, պարտավորություններ, եւ իրենք իրենց պարտավորությունները պարտավոր են կատարել։ Շնորհակալություն, հաջորդ հարց։